Ողորոք ման սեզոնի նախապատրաստական աշխատանքները Շիրակի մարզում սովորաբար ավելի ուշ են սկսվում։ Մարտի վերջերին են սկսում հաշվել, թե ինչքան ջուր կա ու ինչքան տնտեսության կհերիքի։ Այս տարի ողորոք ման սեզոնի նախապատրաստությունների մասին խորհրդակցությունը հունվարի վերջին է, բայց ջրօգտագործող ընկերության ներկայացուցիչները ոչ թե եկել էին ասելու, թե եղած ջուրն ինչպես են տնօրինելու, այլ վատ լուր հայտնելու. Շիրակի մարզի ջրամբարներում ջուր չկա։ Հիմիկվա վիճակով շատ վատ է, արփիլի ջուրն էլ ջուր չունենք, ոչ չկա արփիլի ջուր։ Կարնուտը շատ քիչ է, իսկ եթե արփիլի ջուրում ջուր չկա, ախուրանի կետում ջուր չկա, ես կարնուտը լցելը մի քիչ դժվար կլինի։ Կրիտիկական վիճակ է այս երեք ջրամբարներում, դա վերաբերում է Սառնաղբյուրի, Մանտաշի և Արտակարի ջրամբարներում։ Երեք ջրամբարներում ջրային ծավալների մագարտակը զրոյի վրա են։ Ուրեմն աշնանը բոլորը օգտագործել է ողորմման աշխատանքների համար, Սառնաղբյուրի մեռյալ ծավալ, Վարդակարում մեռյալ ծավալ, ճիշտ է Մանտաշի ջրամբարում ունենք բավարար կուտակված ջուր, բայց Մանտաշի ջրամբարը նաև հանդիսանում է որպես խմելու ջուր արտի քաղաքի և տարածաշրջանի համար։ Եթե Մանտաշի ջրամբարում մենք չունենանք բավարար կուտակված ջուր, բնականաբար առաջերտին ազգաբնակչությանում ենք խմելու ջրով պիտի ապահովենք, հետո նոր ողորմման ջրի մասին մտածենք։ Մեռյալ ծավալից ավելի ջուր կա միայն Կարնուտի ջրամբարում։ Աշնանը կարողացել են դոտացիոն մուտքերի հաշվին մինչև 6 միլիոն խորանարդ մետր ջուր կուտակել։ Կարնուտի համար դոտացիոն է Արփիի ջրամբարը, որտեղ նույնպես մեռյալ ծավալ է։ Այստեղ տեղումների բացակայությանը գումարվել է նաև ջրթողը, որը կատարվել է Աշնանը պատվարի վերանորոգման աշխատանքների համար։ Արփալեջի ծնսվում է հիմնականում Ախուրյան գետը, սկիզբը առնում այնտեղից, բոլոր դեր գիտեք, և Ախուրյան գետի վրա, ուրեմն Վարամաբերդի մոտ կա շիր մարզ ջրանցքը, Շիրակի մարզ ջրանցքը, որով սնսում է Ախուրյանի տարածաշրջանի 12 համայք, Վարամաբերդից սկսած մինչև Կարնուտ, և դրանով մենք դոտացիա ենք տալիս Կարնուտի ջրամբարին ջրային պաշար ապահովելու համար։ Այս մասով, օրինակ, հենց այս դիտարկումով կոնկրետ ոչ մեկը չի կարող ասել, որ մենք այս մասում խնդիր չենք ունենա, թերևս ես տեսնում եմ, որ հաստատ այս մասով խնդրի ենք ունենալու։ Ջրօգտագործողների հետ պայմանագրերի կնքումը գործընթացը սկսվել է արդեն։ Դեռ ոչ։ Դե երևի թե մի ամիս, ամիս ու կեսից։ Համենայն դեպս կախված է ջրից, եթե մենք ջուր չունեցանք պայմանագիր կնքելու իմաստն ու նպատակ, այսինքն զրոյանում է այդ պարագայում արդեն։ Ջրօգտագործողների հետ պայմանագրեր չեն կնքել, ջրամբարների լցվածությունն այնպիսին է, որ որևէ ջրօգտագործողի ջուր չեն կարող տրամադրել, սա էլ վտանգում է աշնանացանը, Գարնանը գյուղացիները հացահատիկի ողորմման համար ջրի հայտ են ներկայացնելու, բայց ջրօգտագործող ընկերության ղեկավարը վստահ չէ, որ կկարողանա հայտերը բավարարել։ Դե եթե կներեք արփի լճում ջուր չլինի, ես չեմ կարող ողորմում տալ շիրկանալու։ Շիրկանալի տագի գյուղերին ես ծորենին չեմ կարող այդտեղ ջուր տալ, եթե արփի լճում ջուր չլինի։ Քննարկման ընթացքում որոշում կայացվեց գրություններ ուղարկել համայնքներին, որ գյուղապետերը գյուղացիական տնտեսություններին ու ֆերմերներին իրազեկեն ցանկ կատարել հաշվի առնելով ջրի սակավությունը։ Կոչ եմ անում բոլոր գյուղացիներին կատարել ճիշտ պլանավորում և հաշվի առնել, որ այս տարի ջուրը քիչ է լինելու և երաշտային տարի է լինելու։ Եթե անցյալ տարի երաշտը մենք կարող էինք կոմպենսացնել կուտակված ջրային պաշարների հաշվին վճարովի տարբերակով, ապա այս տարի մենք այդ հնարավորությունը չունենք։ Խնդիրը լուրջ է, ու բոլոր ֆերմերներին, ջրօգտագործողներին ես խորհուրդ կդայ, մի հատ իրենք իրենց այս տարվա աշխատանքները վերանային։ Այսօրվա վիճակով, որ ջրամբարները դատարկ, ես չեմ կարծում, որ հենց կարող է փետրվարը այնպես լինի, որ լավ, հա, աստված տա թող անձրևներ կա, ծորենը դուրս կա միջից, բայց կարտոշկայի մնացածի հարցերը լուրջ է շատ։ Քննարկմանն անդրադարձ եղավ նաև ջրամբարների և ջրատարների վիճակին։ Կորուստները շատ են, վերանորոգման անհրաժեշտություն կա։ Այս հարցերը, երբ ջրամբարները դատարկ են, արդեն երկրորդ պլանում են։ Համենայն դեպս Շիրակ ջրօգտագործող ընկերությունը ջրամբարների և ջրատարների վիճակը ներկայացրել է ջրային տնտեսության կոմիտե, վերանորոգման ծրագրերը հաստատելու և ֆինանսավորելու կոմիտեն։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոնտ։